Ես նաև մեկ-մեկ մեր բանին, մեր կառավարման համակարգում իրավիճակներ են առաջ գալիս։ Ես վերադառնում եմ, ասում եմ, բայց ի՞նչն ա, որ մարդկանց, մեր գործընկերներին տալիս է ուղերձ, որ այդպես կարելի է անել։ Ասենք մենք պարզ չենք արտահայտվում, մեր քաղաքական ուղերձները հստակ չեն, թե մեր նպատակադրումը ինչ է։ Կամ կարող է այստեղ ուրիշ բան խոսում ենք, այս դռնից դուրս ենք գալիս, հետո ես այնտեղ մեգաֆոնը վերցնում եմ, ասում եմ՝ ժողովուրդ, այն կառավարության նիստում որ ասացինք, դե այդ մոռացանք, ոնց պայմանավորվեցինք, տենց ենք անում։ Չի եղել, չէ՞, այսպիսի գոնե մի հատ դեպք 7 տարվա ընթացքում։ Բայց ո՞նց է տեղերում տենց բան տեղի ունենում։ Եվ ինչու եմ ես սրա մասին իմանում, որ ասենք մեկ էլ մի քաղաքացի որոշում է ինձ նամակ գրի, ես դրա մասին եմ իմանում։ Էլի ինստիտուցիոնալ պրոբլեմա։ Ինչի ինձ ոչ մի անգամ, ես կներեք, իմ բանը չի հերիքում, ես չեմ կարող ամեն ինչի, կամ կարող է կարամ, լավ չեմ աշխատում, որ ամեն ինչի մասին բացարձակապես տեղյակ լինեմ։ Բայց սա ինչ իրավիճակ է, ես չեմ հասկանում։ Դե չի բան անում, չի, ձեր աչքը չի ծակում դա։